Հայաստանի խուլերի միավորման մշակույթի պալատում տոնականու հանդիսավորմունքի նոր տներանց այցելությանը եկել Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը, տանտերերը հյուրերին դիմավորում են ավանդական աղուհացով։ Հետո անձայն ծափողություններով դիմավորում պատվավոր հյուրին, հանդիպումը սպասված է հավաքի առիթը տոնական։ Հանդիպման շրջանակներում պարգևատրվելու են Եվրոպայի խուլերի իմշամարտի առաջնության մրցանակակիրները, իսկ մինչ այդ ներկաները մատնանշում են, որ սա առաջին նախադեպն է, երբ նման քաղաքական գործիչ այցի է գալիս խուլ մարդկանց։ Տեսականում բոլորս առաջնորդվում ենք հասարակության բոլոր անդամների իրավահավասարության սկզբունքով, սակայն իրականությունը այլ բանի մասին է խոսում, և այս փաստը մատնանշում են հենց խուլերը։ Այսօր մենք կարծես նորից ենք վերապրում այն ինչ ունեցել ենք խորհրդային տարիներին։ Երբեթությունը մենք ուշադրությունը դարձնում իր երկրի քաղաքացիներին։ Ինձ թվում է մենք պետք է Պարոն Սարուկյան անունը ոսկե տարերով գրանցենք մեր խուլեր պատմության գրքում։ Համաշխարհային վիճակագրության տվյալներով ամբողջ աշխարհի բնակչության 4-ից 6%-ը, այսինքն մոտ 70 միլիոն մարդ, տարապում է լսողության ու խոսքի արտահայտված խանգարումներով։ Հասարակության խոցելի այս շերտին են պատկանում մեր երկրում հաշվարված մոտ 4000 խուլերը։ Հայաստանի խուլերի միավորման նախագահ Գրիգոր Գրիգորյանը նշում է, որ Օլիմպիական կոմիտեի նախագահի նման ուշադրությունից ոգևորված խուլ մարզիկները եղած ձեռքբերումներով չեն սահմանափակվելու և շարունակելու են մարզվելու ավելի նշանակալից հաջողությունների հասնել։ Ողջունելով ներկաներին, ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանը ընդգծում է, որ սա միանգամյա հանդիպում չէ, որ պատրաստ է լսել խուլ մարդկանց ուզող խնդիրների մասին, փորձել նախանշել դրանց լուծման հնարավոր ուղիները։ Ես այսօր պատրաստ եմ ձեզ լսելու ձեր հարցերին, որը որ ինձնից կախված է անմիջապես, իհարկե դրանց լուծում կտամ, պրոբլեմները շատ են։ Ամենակարևորը իմացեք, որ մեր խոսքը գործ է, ինչ որ մենք ասենք, դա անպայման իրականություն ենք դարձնելու։ Ես ձեր բոլորին շատ հարգում եմ, սիրում եմ, և այսօր ես ասում եմ, որ ընդհանրապես բոլոր խուլ համրերի միավորման մարզիկներն իմանան, որ բոլոր միջոցառումներին ես նրանց կողքին եմ, աջակցելու, կազմակերպելու, հովանավորելու, պարգևատրելու համար։ Առավել ևս այսօրվա հանդիպումից հետո իմացեք, որ ավելի պարտավորված եմ այդ վստահությունը, հավատքը ձեր հանդեպ պահել, պահպանելու և հիմնարարության սահմաններում կաշխատեմ օգտակար լինելու ձեզ, որ ասենք թե դուք կարողանաք, ձեզ գա գնահատված, պաշտպանված, ամենակարևորը հույս, հավատ և վստահություն, որ պարտադիր պետք է լինի ամեն ինչ լավ է լինելու։ Աստված ձեր բոլորին բավականի։ Շնորհակալություն։ Ինը միլիոն դրամի նվիրատվություն, անվճար վիրահատություններ, դպրոցի վերանորոգում, արտերկրում վերապատրաստվելու հնարավորության ընձեռում, տարիներ շարունակ ձգձգվող բնակարանի սեփական աշնորման հարցի լուծում։ Խուլ մարդկանց նշած տասնյակ խնդիրներ լուծում ստացան հենց տեղում, սակայն բոլորին հուզող առաջնային հարցը հեռուստաեթերում սուրդո թարգմանության բացակայություններ, որ տեղեկատվական վակում է ստեղծում այս մարդկանց համար։ Նրանց համար միակ ընկալելին շարունակում է մնալ ժեստերի լեզուն, հարցը լուծվում է անմիջապես։ Այսուհետ կենտրոն հեռուստատեսության էպիկենտրոն լրատվական ծրագրի թողարկումներից մեկը եթեր է հեռարձակվելու սուրդո թարգմանությամբ։ Հաջորդիվ արդեն ՀԱՕԿ նախագահ Գագիկ Ծառուկյանը դրամական պարգևավճարներ է հանձնում Եվրոպայի խուլերի իմշամարտի առաջնության մրցանակակիրներին, շեշտում, որ նրանք մեր հասարակության լիարժեք անդամներն են և որպես հայրենական սպորտի ղեկավար մշտապես լինելու են նրանց կողքին, անհրաժեշտության դեպքում օգնելու և աջակցելու են նրանց։ Ի պատասխան Հայաստանի խուլերի միավորման կողմից Գագիկ Ծառուկյանը շնորհակալագիր ու խորհրդանշական հուշանվեր է ստանում։ Հազարինարություներկութվականից իվեր ՅՈՒՆԵՍԿՕ-ի փորձագետները ժեստերի լեզուն որպես լիարժեք լեզվական համակարգ են որակել, որն արտահայտում է բոլոր զգացողություններն ու ապրումները։ Սա հավելյալ ապացույցն է այն բանի, որ լրության աշխարհի մարդիկ մեր հասարակության լիիրավ անդամներն են։ Նրանք ապրում են իրենց հոգսերով ու ուրախություններով, ամուսնանում են, ընտանիք կազմում և հավատարիմ մնում այն համոզմանը, որ իրականում դժբախտը նա չէ, ով իվերուստ զրկված է լսելու ունակությունից, այլ նա, ով ուղակի չի ուզում լսել։ Մենք զգացինք, որ Գագիկ Ծառուկյանը լսել մեզ ու համոզվեցինք, որ մենակ չենք, համփոփում են հանդիպման մասնակիցները։ Իվետ Ատոնոյան, Մհեր Կիրակոսյան, Աշոտ Համբարձումյան, Էպիկենտրոն։